Ադրբեջան, եթե ես քանի տարի փորձում էր իր իմիջը բարձրացնել, մի օրվա մեջ ջնջեց, հավասարացրեց զրոյի, հոգեբանական տեսակետից հավասարացրեց զրոյի և սարսափելի հակազդում է հենց իրենց մոտ այս պահի ոգին, այն է, որ մինչ որ պահ ամբողջ աշխարհը շատ դրական աուրայի մեջ Հայաստանը սկսեց ընկալել, շատ դրական, այսինքն նրանք մեր օգտին աշխատեցին։ Հիմնական թիրախը հանդիսացան այդ ժամանակ նախագահական կայքը Ադրբեջանի, մի շարք նախարարությունների և լրատվամիջոցների, այսինքն զուտ քանակային բավականին քիչ կայքի վրա արձակում եղել, բայց շատ թիրախավորված։